Դոլարի արժեքը Հայաստանում շատ բարձր է այս պարագայում։ Մեր ժողովուրդը հիմնականում թույլ է տնտեսապես, Հայաստանում ապրում են մոտավորապես սովորական թույլ խավերը, տարեկն բաստարուն թոշակառուն։ Արտարժույթի փոխարժեքի տատանումները մասնագետները պայմանավորում են մի քանի հանգամանքներով։ Ըստ մասնագետների մեջ տնտեսությունը համարվում է ներմուծող, այդ իսկ պատճառով էլ հաճախ է ենթարկվում արտաքին շուկայի տատանումներին։ Հենց սրանով է պայմանավորված Հայաստանում օր-օրի գրանցվող գնաճի ցուցանիշն ու դրա հետ ուղղակիորեն կապված արտարժույթի վայրիվերումները։ Արտերկրում աշխատանք փնտրողները հիմնականում այս ամիսներին են մեկնում։ Գնաճն ու արտարժույթի տատանումներն էլ հենց այդ ժամանակահատվածում է, որ առավել ցայտուն են նկատվում։ Հիմնականում կապված է պահանջարկի հետ։ Դե մենք պարզը գիտենք, որ այսօր արտարժույթի եւ բոլոր գների աճի կամ նվազեցման հիմնական պատճառը պահանջարկն ու առաջարկն է։ Այսօր դրա պահանջը առաջացել է, կտրուկ փոփոխություններ մենք չենք զգում, այդ փոքր աճը հիմնականում նախատեսված է այդ ապրանքների ներկրման, որը վճարվում է արտարժույթով։ Դրա համար այդ հարցը միշտ սեզոնային է ու միշտ եղել է, ամեն տարի դա նկատվել է հատկապես այս ամիսներին։ Սեզոնային լինելուց զատ արտարժույթի փոխարժեքի տատանումները կապված են նաև ներմուծվող ապրանքների գների հետ։ Այս ժամանակահատվածում են հիմնականում ներկրվում սերմերի եւ մթերքների խմբաքանակները։ Քանի որ հիմնականում մեր շուկան կախված է արտաքին շուկայից եւ ցանկացած ապրանքներ ներմուծվող ունեն իրենց ֆիքսված գինը արտասահմանյան արժույթներով, մասնավորապես եվրոյով, ԱՄՆ դոլարով, այդ իսկ պատճառով ԱՄՆ-ի դոլարի արժևորումը կարող է իր հերթին բերել մի շարք ապրանքների թանկացում, որոնք որ ներկրում են արտասահմանից ԱՄՆ դոլարով։ Ներմուծվող ապրանքների գների հետ պայմանավորված մեր շուկայում եւս նկատվել է գնաճ։ Մի շարք ներմուծողներ կապավագրեն իրենց ռիսկները, կփորձեն ապավագրել իրենց շահույթի ստացումը, այդ իսկ պատճառով որոշակի փոփոխություններ կլինեն հնարավոր է որ լինի։ Աշնանելը նկատվում, որովհետև տարվա արդեն մոտ ժամանակահատվածում բոլոր տիպի կազմակերպությունների հետ կապված փոխհարաբերությունների կամ վճարման հետ կապված հանգամանքները բերում են նրան, որ դեբիտորական եւ կրեդիտորական պարտքերի հատուցման պատճառով էլի հարցեր են լինում, որ այդ փոխարժեքի հետ մենք մի փոքր աճ ենք զգում։ Արտարժույթի փոխանակման կետերում էլ փոխարժեքի տատանման գործընթացն առավել պարզ ու մատչելի է բնութագրվում, եթե դրամի արժեքն ընկնում է, ուրեմն տնտեսությունն է թուլացել։ Բացի դրանից ազդեցիկ գործոն են առաջարկն ու պահանջարկը։ Եթե արտարժույթը շատ է, ուրեմն ինքնսնկյա գների անգում կլինի։ Իսկ եթե օրինակ ներկայացնենք դոլարը, եթե դոլարը հանրապետությունում շատ է, ուրեմն արժեքը կթուլանա։ Իսկ եթե քիչ է, ուրեմն կարժևորվի։ Դա շուկա, սովորական շուկա է։ Թե ինչու արտարժույթի փոխարժեքի տատանումներն առավել ցայտուն ընդգծվեց հենց ընտրություններին հաջորդող օրերին, պատասխանատուները դժվարանում են պատասխանել։ Միաժամանակ պնդում են, որ գործընթացը որևէ կապ չունի ընտրությունների ու դրանից բխող հետևանքների հետ։ Մասնագետները վստահեցնում են, դրամ-դոլար փոխարժեքի հետ կապված փոփոխությունները կարճաժամկետ կլինեն ու հավանաբար ամռան ամիսներին այն կսկսի կայունանալ, իսկ արդեն աշնանը կրկին կենթարկվի տատանման։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։